Ազգային անվտանգության աշխատակիցները, մասնավորապես սահմանապահ զորքերի հետախուզական, հակահետախուզական կամ օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող, ինչպես նաև հատուկ ստորաբաժանումների ծառայողները, ստիպված կլինեն ատեստացիա անցնել, որպեսզի նրանց աշխատավարձերի վրա հավելավճարներ հաշվարկվեն, այսինքն վարձատրությունն ավելանա։ ԱԱՑ-ն շրջանառության մեջ է դրել ատեստավորման կարգը սահմանող կառավարության որոշման նախագիծ։ Նախագծից տեղեկանում ենք, որ ատեստացիայի հանձնաժողովը ղեկավարելու է ԱԱՑ-ի տնօրենը, նրա տեղակալներն ի պաշտոնե հանձնաժողովի անդամներ են, կադրերի բաժնի պետն էլ հանձնաժողովի քարտուղարն են։ Ատեստացիան անցկացվելու է մի դեպքում 2, իսկ ծառայության որոշ տեսակների դեպքում էլ 3 փուլով՝ ստուգարք, գրավոր թեստավորման փուլ և հարցազրույց, կառուցվածքային ստորաբաժանումների պետերը մասնակցելու են միայն հարցազրույցի փուլին։ Նշենք, որ նման ատեստացիաններ այլ ոլորտներում էլ էին հայտարարել, օրինակ ուսուցիչների շրջանում, սակայն ուսուցիչներից շատերը նախընտրել էին նույն աշխատավարձով աշխատել, քանի որ բազմավաստակ ուսուցիչները չէին ցանկացել, որ տարիներ իվեր դասավանդելուց հետո խիստ երիտասարդ տարիքի ու անհասկանալի կենսագրության անձինք իրենց հարցեր տան, որոշեն, թե արդյոք իրենք համապատասխանում են իրենց մասնագիտությանը, թե ոչ, ապա նոր աշխատավարձ բարձրացնեն։